Այն փոփոխությունների, որի մասին խոսում է Նիկոլ Փաշինյանը, կարելի է ընդամենը քմծիծաղով վերաբերել, որովհետև ցանկացած մարդ սոցիալական վիճակի փոփոխությունը զգում է իր սառնարանի պարունակությամբ։ Այսօր շատերի սառնարանը բացում է 7 տարի առաջվա վրա, վստահաբար կարող եմ ասել, ավելի քիչ բան կա։ Այսինքն փոխվել է, բայց փոխվել է բացասական առումով, դեպի վատը։ Սա մեկ։ Երկրորդը, 5000 ընտանիքից զոհ գնաց։ Մոտ 10000 վիրավոր, 10000 ընտանիք վիրավոր է պահում։ Եվ սա խոսում է բարեկեցության մասին։ Ընդամենը մի քանի կիլոմետր ճանապարհ է եղել, որի պատճառով, որովհետև ուրիշ պատճառ չեմ տեսնում, արտաքին պարտքը կրկնապատկվել է, հատելով արդեն 13 միլիարդի շեմը։ Սա է բարեկեցությունը։ Պարտքով լավ ապրելը մեր ժողովուրդը, այսինքն լավ իրենք ապրում են, իրենց սոցիալական վիճակը իհարկե բարելավել է ու շատ անգամ։